s'attaper et je m'appelle en bourse. Քննարկումների տեղիք չի տալիս, ոչ ինքը ամփորձ չէ, ինքը 2008 թվականից համակարգում է։ Մի հատ նայեք մեր մամլոյի տեղեկատվությունը, էլի։ Խնդրում եմ, գնացեք մեր մամլոյի։ Ինչ բազմաթիվ, չկան նման բաներ, սուտ են։ Ես էլ ասել եմ դրանց վերաբերյալ, եւ ասում եմ, որ սուտ է, որ ինքը Արարատի Լյովիկի քրոջ որդին է։ Սուտ է, որ ինքը ամփորձ է։ Ինքը 2008 թվականից համակարգում է աշխատում։ Ինքը վերջինը եղել է հերթափոխի պետ տվյալ մաքսակետում եւ մենք իրեն վստահել ենք այդ մաքսակետի պետի պաշտոնը ելնելով իր անձնական հմտություններից եւ ասենք մարդկանց ղեկավարելու իր կարողություններից։ Եթե ծառայական քննությունը կպարզի, որ ինքը չարաշահումներ ունի, այն չարաշահումները, որոնց մասին առերևույթ նշված է եղել մամլո այդ տարածված լուրերում, ինքը կպատժվի։ Բայց եկեք սպասենք, մարդուն ես մենք նշանակել ենք, որ մեզ օգնի, ոչ թե մենք նշանակել ենք, որ մեզ ամբողջ աշխարհը փնովի այդ թվում ֆեյքերի միջոցով։ Դե հիմա երևի մարդիկ ուզում են, որ ավելի հետաքրքիր լինի դաշտը։ Մի հատ տեսեք, ովքեր են մամուլի նման բաներ տարածում։ Մի հատ դուք էլ պատճառը հետևանկային կապերը ուսումնասիրեք։ Ձեզ թվում է, որ ոչ, ոչ թե իմ նշանակումները, այլ պեկի հետ կապված ցանկացած տեղեկատվություն հանրության մոտ արդարացիորեն հետաքրքրություն է առաջացնում։ Ես ավելին ասեմ, եթե մենք հիմա օրինակ համալսարանի, տնտեսագիտական համալսարանի մաքսային գործ մաքսնագիտացումից նորաթուղ, կարմրաթուշ մի հատ նոր մասնագետի բերենք ընդունենք մաքսային, հավատացեք դրա մասին ինչ որ մի բան գտնենք ասեն, որտեղ մարդիկ կան, որոնք աշխատում են ինչ որ բան ասելու համար եւ ինչ որ մի երևույթներ ստեղծելու համար, որ որպեսզի ես իմ ամենօրյա աշխատանքային պարտականությունները կատարելու փոխարեն սկսեմ մամուլի հետ հաղորդակցվել եւ հերկումներով զբաղվեմ։ Եթե մարդիկ պարապ են, մենք պարապ չենք։ Եվ ես հիմա մամուլին եմ ուղղակի կոչ եմ անում, որ եկեք մի քիչ ավելի հանդուրժող լինենք եւ պրոֆեսիոնալ։ Հա, տարածեք, ասեք, ինչ ուզում եք արեք։ Ինչ ուզում եք արեք, բայց արդար եղեք։ Ճշտեք ձեր տեղեկատվությունը։ Ստահոտ լուրեր մի տարածեք։ Չէ՞ որ ստահոտ լուրերը մարդկանց մոտ, այն մարդիկ, ովքեր որ կանգնած այդտեղ զարթոնքի մասնակից են եղել, նրանց մոտ ինչ որ սխալ բաներ է առաջացնում։ Մարդիկ մտածում են, որ ոչ մի բան չի փոխվել, բայց գիտեք ինչքան բան է փոխվել։ Վարչապետի իրավունք ունի վերապահումներ ունենալ։ Վարչապետի իրավունքն է, հասարակությունը եւս իրավունք ունի, բայց եւ վարչապետը, եւ հասարակությունը իրավունք ունեն ճշտված տեղեկատվություն ստանալու։ Խնդրում եմ, ճշտված տեղեկատվություն սփրեք։ Էս է իմ խնդրանքը։